Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, մեծ պատիվ է այս հարթակում գտնվելը։ Սրբազանն ինձ առաջարկեց համառոտ ներկայացնել տվյալ ոլորտի էներգետիկ անվտանգության հիմնախնդիրները Հայաստանի Հանրապետությունում, և երբ ես ստացա այդ առաջարկը, ապա միանգամայն հասկացա, որ Սրբազանն իրականում ունի բավականին համակարգային մտածողություն, որովհետև ակնհայտ է, որ ազգային անվտանգության մասին խոսելիս մենք պետք է առանձնացնենք դրա բաղադրիչները, և ակնհայտ է, որ ժամանակակից աշխարհում հենց էներգետիկ անվտանգությունն է, որ ազգային անվտանգության ապահովման առանցքային սյուներից է։ Հիմնադրույթներով ներկայացնեմ այն խնդիրները, որոնք մենք այսօր ունենք այս ոլորտում։ Ուրեմն, սկսեմ թերևս նրանից, որ մենք չունենք էներգետիկ անվտանգություն, և խնդիրը գտնվում է թե ինստիտուցիոնալ, թե դոկտրինալ, թե տեխնիկական, թե տնտեսական, թե աշխարհաքաղաքական տիրույթներում։ Անգամ կարող ենք խոսել սոցիալ հոգեբանական խնդիրների մասին, երբ անդրադառնանք, օրինակ, էներգիայի սպառման մշակույթի հիմնահարցերի։ Սկսենք թերևս ամենաառանցքային խնդրից, այն գործընթացները, որոնք այսօր տեղի են ունենում մեր ուրեմն հյուսիս արևելյան սահմաններին, որոնք ներկայացվում են որպես դելիմիտացիա։ Ակնհայտորեն լրջագույն խնդիրներ են ստեղծվում հատկապես մեր գազատրանսպորտային համակարգի համար։ Սրա մասին բազմիցս խոսվել է, այդ թվում նաև մեր հարգաժան դիվանագիտական խորհրդի ներկայացուցիչների կողմից, և նրանք իրենց զեկույցում անդրադարձան այսպես կոչված դեմարկացիայի հիմնախնդիրներին։ Ես ընդհանրապես այստեղ ուզում եմ արձանագրել հետևյալը, որ այսպես կոչված դեմարկացիայի արդյունքում այն մայրուղային գազամուղը, որով Հայաստանի Հանրապետությունը բնական գազ է ներկրում Ռուսաստանի Դաշնությունից Վրաստանի տարածքով, հայտնվում է լրջագույն հարվածի տակ։ Խոսքը մասնավորապես գնում է կարմիր կամուրջ Սև Քար Բերդ մայրուղային գազատարի մասին, որը փաստացի այսօր դրա մի մասը հայտնվում է թշնամու վերահսկողության ներքո, և արդեն այսօր հայտնի է, որ պատրաստում են որոշակի աշխատանքներ իրականացնել այդ գազամուղի երթուղին լոգիստիկան փոխելու համար։ Ըստ նախնական տվյալների, խոսքը գրում է մինչև 15 կիլոմետր այդ գազամուղի լոգիստիկան փոխելու մասին, ինչը կապակցված է բավականին լուրջ ծախսերի հետ։ Բայց ծախսերն էլ դեռ մի կողմ, ակնհայտ է, որ սա ձևավորում է մի իրավիճակ, որում Ադրբեջանը փաստացի լծակներ է ձեռք բերում Հայաստանի էներգետիկ համակարգում որպես դերակատար հանդես գալու, ցանկացած պահին հնարավորություն ունենալով խոչընդոտելու դեպի Հայաստանի Հանրապետություն կապույտ վառելիքի արտահանումը։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ եթե այս նույն անկլավային, այսպես կոչված տրամաբանությամբ քաղաքականությունը շարունակվի նաև մեր հարավային սահմաններում, այսինքն Սյունիքում, ապա էներգետիկ առումով կամ էներգատրանսպորտային առումով առնվազն մենք կհայտնվենք ինչ-որ իմաստով անկլավային վիճակում, որովհետև նույն կարգավիճակում կհայտնվի նաև մեզ համար կենսական նշանակություն ունեցող Իրան Հայաստան գազամուղը, հարցականի տակ կհայտնվի Իրանը Հայաստանին կապող էլեկտրահաղորդման գիծը, և այլն, և այլն։ Խնդիրներ այստեղ բազմաթիվ են։ Եվ սրա հետ մեկտեղ, մոտ մեկ ամիս, մեկ ու կես ամիս առաջ, գործող իշխանությունները խոսում են Ադրբեջանից բնական գազի ներկրման հեռանկարի մասին, բոլորը երևի թե լսել եք դրա մասին, ճիշտ է։ Սկզում Ալիևը հայտարարեց, այնուհետև այստեղի որոշ պաշտոնատար անձինք ողջ ունեցին այդ մոտեցումը։ Նրանց եւ նախ եւ առաջ կոչ կանեմ դիտարկել գազատրանսպորտային համակարգ եւ առհասարակ մեր էներգետիկ համակարգը անվտանգային տեսանկյունից, այլ ոչ թե նեղ սպառողական, իսկ հենց սպառողականն է, որ գերիշխում է այսօր Հայաստանում իրականացող էներգետիկ քաղաքականության տիրույթին։ Եվ երկրորդ, այդքան դիլետանտ չլինել եւ փորձել նաեւ ուսումնասիրել միջազգային փորձը, փորձել ուսումնասիրել այն զեկույցները, որոնք պատրաստվում եւ հրապարակվում են միջազգային հեղինակավոր կառույցների կողմից, օրինակ վերջերս հեղինակավոր գործակալությունը Fitch Solutions-ը հրապարակեց մի շատ կարևոր զեկույց, որը ստիպեց ապես նյարդայնանալ Աբշերոնի Սուլթանին, առ այն, որ Ադրբեջանից արտահանվող բնական գազի պաշարները բախվում են բազմաթիվ խնդիրների հետ, Ադրբեջանը ստորագրել է բազմաթիվ պայմանագրեր արտահանման մասով, չկարողանալով դրանք իրականացնել, արդյունքում ստիպված է այսօր արդեն ներքին պահանջարկը ապահովելու համար բնական գազ ներգրել Ռուսաստանի Դաշնությունից։ Բայց ֆրագմենտար մոտեցում այստեղ իհարկե գերիշխում է։ Ասել է, թե
գնում են դիվերսիֆիկացման ճանապարհով, ճիշտ է, այս բառը վերջին շրջանում շատ ակտիվորեն է օգտագործվում հանրային խոսույթում, այդ թվում նաև էներգետիկ քաղաքականության դաշտում։ Բայց ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ կարող եմ ասել, որպես հետազոտող, ով այս հարցերով զբաղվում է երկար տարիներ, որ Հայաստանի էներգետիկ համակարգը, հատկապես գազատրանսպորտային համակարգը առավել քան դիվերսիֆիկացված է։ Մենք ունենք երկու գազամուխ, որոնք մուտք են գործում Հայաստանի Հանրապետություն։ Առաջինը դա այդպես կոչած հյուսիսային գազամուխն է։ Իդեպ վերջինս, ինչպես հայտնի է, դուրս է բերվել Վրաստանի ռազմավարական, ուրեմն օբյեկտների կամ ենթակառուցվածքների ցանկից։ Սրա մասին առանձնապես չի խոսվում, բայց ես ուզում եմ սրա մասին հստակ նաև ընդգծել, ինչու, որովհետև արդեն լսվում են որոշակի արձագանքներ Ադրբեջանից, առայն որ նրանք պատրաստ են վերացական այդ տարածքը գազամուղի ձեռք բերել, փաստացի վերահսկելով նաև դեպի Հայաստան գազի մատակարարումը։ Ուրեմն սա մի գազամուղն է, հյուսիսայինը, երկրորդը դա Իրան Հայաստան գազամուղն է, որի թողունակության մենք ընդհանրապես 25-30% ենք լավագույն դեպքում ապահովում։ Այսինքն այն ունի թողունակություն 2.3 միլիարդ խորանարդմետր բնական գազ, դա մոտավորապես այն ծավալն է, որը մենք տարեկան սպառում ենք։ Եվ այս գազամուղով մենք ներկրում ենք տարեկան լավագույն դեպքում մինչև 400 միլիոն։ Ինչի՞ եմ ես այս թվերը բերում, ցույց տալու համար, որ իրականում մենք ունենք արդեն իսկ գործող դիվերսիֆիկացիոն հնարավորություն եւ ուղղություն, որը առանձնապես չի օգտագործվում։ Այսինքն խնդիրը ոչ թե դիվերսիֆիկացիան է կամ հայերեն ասեմ տարատեսակացումն է, այլ համակարգի ադրբեջանականացումն է։ Խնդրեմ ուշադիր հետևեք նաեւ Թուրքիայից եկող որոշ արձագանքներին եւ հայտարարություններին։ Ես ուշիշով հետևում եմ թուրք փորձագետների հետազոտություններին եւ հայտարարություններին։ Խոսում են արդեն այն մասին, որ առաջիկայում մինչև 27-28 թվական Թուրքիան ձգտելու է գրավել նաև ամբողջ հարավային Կովկասի էլեկտրաէներգետիկ համակարգը։ Առաջիկայում շահագործման են հանձնում, ուրեմն Աքույու ատոմային էլեկտրակայանը, Ֆրակիայում, Սինոպում եւ այլն, եւ այլն, եւ իրենց ռազմավարության հիմքում ընկած է այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության էլեկտրաէներգետիկ շուկայում որոշակի դերակատարում ունենալու ապակայում նաև առանցքային որպես մատակարար հանդես գալի։ Եվ սրա համար կա շատ կարևոր նախադրյալ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2022 թվականի փետրվարի 1-ին Հայաստանի Հանրապետության էլեկտրաէներգետիկ շուկան ազատականացվեց։ Ինչ է նշանակում ազատականացում։ Նշանակում է, որ իհայտ են գալիս բազմաթիվ մանր փոքր ընկերություններ, թրեյդերներ այսպես կոչված, որոնք կառավարության կողմից ստանալով համապատասխան լիցենզիաներ հնարավորություն են ստանում ներկրելու ավելի ժան էլեկտրաէներգիա դրսից։ Այսօր արդեն սկսել են ներկրել Վրաստանից։ Հետևելով կրկնում եմ թուրք մասնագետների, փորձագետների ուրեմն վերլուծություններին, պարզ է դառնում, որ Անկարան ևս փորձում է տեղավորվել այս գծի մեջ, հետագայում մուտք գործելով Հայաստանի Հանրապետության էլեկտրաէներգետիկ շուկա, եւ սա այն դեպքում, երբ մենք ունենք փաստացի ավելցուկային հզորություններով էներգետիկ համակարգ, այսինքն մենք ինքներս պետք է զարգացնենք էներգիայի, էլեկտրաէներգիայի արտահանումը։ Բայց այս ռազմավարությունը, որը տարիներ շառունակ մշակվում էր եւ տարբեր ինտենսիվությամբ կյանքեր կոչում, այսօր հայտնվել է փաստացի հարցականի տակ։ Այսօր տարբեր շահերի խմբերի հետ կապակցված անձինք խոսում են այն մասին, որ Հայաստանում մեծ ատոմակայան պետք չի, որովհետեւ մենք փոքր շուկա ենք եւ կարիքը չկա այդքան մեծ հզորությունների արևային կայաններ կկառուցենք եւ դրանով իսկ կբավարարվենք։ Որոշ այլ խմբերի ներկայացուցիչներ ասում են, որ ընդհանրապես էլեկտրաէներգիա արտահանումը Հայաստանից պետք չէ, որովհետև սա կարող է խնդիրներ ստեղծել էկոլոգիական բնույթի եւ այլն։ Ես ուզում եմ այդ մարդկանց պարզապես տեղեկացնել, որ անգամ Եվրոպական միությունում, որտեղ տարիներ շարունակ աշխատանք է տարվել արտասարակ խաղաղատոմի միջուկային էներգետիկայի դեմ, ընդունվել է 2022 թվականին օրենք, համաձայն որի ատոմակայանը միջուկային էներգետիկան ճանաչում է որպես մաքուր էներգիայի աղբյուր։ Մենք այսօր, այսինքն ամբի փոքր անցում կատարեմ արդեն միջուկային էներգետիկայի խնդիրներին, եւ այստեղ եւս շատ կարեւոր մենք հարցեր ունենք։ Այսօր կա երկու առաջարկ Հայաստանում ատոմակայան կառուցելու մասով։ Ամերիկայի միացյալ նահանգների առաջարկը, որոնք ասում են փոքր հզորության կայան կարող են կառուցել 200-250 մեգավատ, եւ ուրեմն Ռուսաստանի Դաշնության կողմից արված առաջարկը խոսքը գնում է մեծ հզորության ատոմակայանի մասին։
Կառավարությունը առ այսօր չի կայացրել վերջնական ռազմավարական որոշում, առանց թե որ ճանապարհով ենք մենք շարժվում, միջդեռ արդեն այսօր մեզ անհրաժեշտ է հստակ որոշում։ Ինչու, որովհետև այո, գործող էներգաբլոկը Մեծամորի ատոմակայանի դրա շահագործման ժամկետը երկարացվել է մինչև 2030 թվական, բայց առնվազն 10 տարի անհրաժեշտ է նոր բլոկի կառուցման համար ուստի օր առաջ, րոպե առաջ անհրաժեշտ է կայացնել որոշում ատոմակայանի կառուցման մասին։ Այդ որոշումը պահանջում է քաղաքական կամք եւ իհարկե աշխարհակաղակական մտածողություն, ինչի դեֆիցիտը պակասորդը մենք այսօր առավել քան պարզ է, որ ունենք։ Տարբեր խոսակցություններ են գնում էներգետիկայի ոլորտի մեր ներկայացուցիչները, պատասխանատուները ազգային ժողովի ամբիոնից խոսելով, պատկերացնում եք հետեւյալ ձևակերպումներ են տալիս, ասում են, դե եթե 2-3 մոդուլային կայան կառուցենք, մեզ կբավարարի 3-2-3։ Ձեզ այսքանի օքյո գնում է հացի խանութ, ասում ինձ 2-3 հաց տվեք։ Ահա այսպիսի դիլետանտական եւ ակեն մակերեսային մոտեցում, որը ցույց է տալիս հետեւյալը. չկա Հայաստանի Հանրապետությունում իրականացվող հստակ էներգետիկ ռազմավարություն ուղղված երկարաժամկետ զարգացմանը, եւ ինչն ամենակարևորը, չկա ուղիղ կորելացում էլեկտրաէներգիայի երկարաժամկետ պահանջարկի եւ տնտեսական աճի ու տնտեսական ակտիվության միջեւ։ Հայաստանը երևի թե բացառիկան երկրներից է, որտեղ ամեն տարի, գիտեք, էլեկտրաէներգիայի սպառման անկում է արձանագրվում, առավել եւս արտահանման անկում է արձանագրվում, 23 թվականին 24.5%-ով քիչ էլեկտրաէներգիա ենք մենք արտահանել արտաքին շուկաներ։ Բայց դրա հետ մեկտեղ արձանագրվում է տնտեսական աճ, ակտիվության աճ եւ այլն։ Կրկնում եմ, սա աբսուրդային իրավիճակ է, որովհետեւ ակնհայտ է, որ սպառումը էներգիայի եւ տնտեսական աճը դրանք ուղիղ կորելացվող երևույթներ են։ Բայց հաշվի առնելով իհարկե, որ մեր տնտեսության, մեր ՀՆԱ-ի շուրջ 50% խարսված է առևտրի եւ ծառայությունների վրա, նաեւ որոշ այլ կոմպոնենտների վրա, ինչի մասին Սրբազանը երեկի ելույթում խոսեց, ակնհայտ է, որ մենք ունենք այսպիսի ոչ այնքան դրական իրավիճակ։ Անփոփելով ինչ եմ ուզում ասել, խնդիրները կամ բավականին շատ են, կարելի ամեն մեկի վրա առանձին կանգ առնել, ժամանակն էլ սուղ է, ընդհանրապես ես 2 փաստ եմ ուզում այստեղ արձանագրել։ Առաջինը, այն պայմաններում, երբ ամբողջ աշխարհում էներգետիկ գործոն, էներգետիկ ենթակառուցվածքները, ռեսուրսները առանցքային գործոն են դառնում միջազգային հարաբերություններում եւ աշխարհակաղակական գործընթացներում, Հայաստանի Հանրապետությունը լուծարվում է էներգետիկայի նախարարությունը։ Ես կարծում եմ, որ հետագայում մեր առաջին խնդիրներից մեկը, որը պետք է լուծենք, այդ նախարարության վերականգնումն է, հաշվի առնելով այս խնդիրների, էներգետիկ խնդիրների ազդեցությունը, ուղիղ ազդեցությունը մեր ազգային անվտանգության ապահովման վրա։ Սա առաջինն է։ Դե իրականում նույն իրավիճակ ունենք նաև տրանսպորտի ոլորտում։ Տարածաշրջանում փաստացի իրականացվում է տրանսպորտային պատերազմ, մենք չունենք տրանսպորտի նախարարություն, այսինքն չունենք քաղաքականություն մշակող մարմին։ Եվ երկրորդը, վերջին անգամ Հայաստանում, ինչու ես իմ ելույթը սկսեցի նրանից, որ Հայաստանում չկա էներգետիկ անվտանգություն։ Վերջին անգամ էներգետիկ անվտանգության դոկտրին Հայաստանում ընդունվել է 2013 թվականին։ Այսօր կա ծրագիր, ընդհանրը ծրագիր, բայց մենք հասկանում ենք, որ ծրագիրը եւ դոկտրինը դրանք լիովին տարբեր բաներ են։ Ծրագիրը դա ընդհանրը ճանապարհային քարտեզ է։ Ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն, ինչ նախագծեր պետք է իրականացվեն եւ այլն, այնտեղ էլ շատ հարցեր կան, ես չեմ ուզում դրան հիմա առադառնալ, բայց մենք ունենք էներգետիկ անվտանգության դոկտրին, կրկնում եմ, 2013 թվականից ի վեր, ուստի հույժ անհրաժեշտ է այսօր եւս լրացնել այդ բացը, հասկանալու համար, թե էներգետիկ անվտանգության այնուամենայնիվ որ մոդելի շրջանակներում ենք մենք շարունակելու գործել։ Շնորհակալ եմ, հուսով եմ, որ այս մասնագիտական քննարկումների հանդիպումների շարքը կլինի շատ